Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, բարև ձեզ, հարգելի ընկերներ։ Այս երրորդ ուղիղ եթերն է, վերջին օրերի իրարանցման հետ կապված, վերջին օրերի թեմաների հետ կապված, եւ ուզում եմ մի քանի չպարզաբանված հարցեր պարզաբանել այսօր, այս վերջի եթերում։ Խոսքը ուղղված է հեղափոխականներին, մարդկանց, ովքեր փոփոխություններ են ուզում, մարդկանց, ովքեր չեն հանդուրժում այս իրավիճակը, մարդկանց, ովքեր պատրաստ են պայքարի, մարդկանց, ովքեր տեսնում են, որ ձեռքներից երկիր է գնում, ու այսպես սրտացավ, մտահոգ, գիտակից, ոչ դեբիլների համար։ Այս եթերը դեբիլների համար չի։ Ում համար կրթվել է նորաձևությունը, այ իրանց համար չի։ Իրանք կարան հենց հիմա գնան ստեղից։ Իրանց չտանջեն իզուր, վերջում էլ փիս-փիս կոմենտներ գրեն, մեկնաբանություններ գրեն, հա, վայրահաչեն, ես իրանց համար չի։ Այ հիմա տես, սկզբից ասում եմ, եթե դու այն իձիոտն ես, ում համար կրթվել է նորաձևությունը, ում համար օքեյ է ամեն ինչ, ում կյանքը սենց մեղրի պես հոսում է, դու հենց հիմա գնա։ Ոչ նայի, ոչ քեզ տանջի, ոչ էլ գրի։ Աստված քեզ, քո ընտանիքին, քո ծնողներին օրհնի։ Գնա վայելի քո երջանկությունը։ Իսկ մնացած մյուսներին, բոլորին այս եթերը վերաբերվում է։ Ուրեմն սկսենք ամենաթեժ կետից, ես կետերով գրել եմ, որ բան բաց չթողնեմ։ Ամենաթեժ կետը հետևյալն է։ Ուրեմն բոլոր նրանց, ովքեր շտապում են, շտապողականություն կա նրանց մոտ, շտապում են իշխանափոխության հարցում, պիտի անենք, հիմա պիտի անենք, շուտ արեք, մի բան արեք, հելեք փողոց, ես բոլոր նրանց հարց եմ ուզում տամ։ Ո՞ւր է հիմա Բագրատ Սրբազանը։ Անցած տարի էր, հա։ Անցած տարի, մի տարի առաջ, այս ժամանակ սկսել էր արդեն։ Մոտավորապես այս ժամանակ։ Ո՞ւր է, ընկեր շտապողներ։ Ձեր հասկանալով դուք բան եք հասկանում, ես, Մանասյան Հայկս, չեմ հասկանում, դուք հայրենասեր եք, մենք էլ նենց էլի հարմարվողներն ենք։ Այն գաղտնալսման մեջ տենց բան կա, ասում է, էշեր են, յանի երբ որ նստելու են, մեկը ասում է, այդ էշերը ոտքի չեն հլնի։ Հիմա ո՞վ է էշ։ Այդ խումբը, որ ձերբակալված է, ու առաջիկայում է կգնա Բերդում փդելու։ Հիմա ո՞վ է էշ։ Հա՞։ Դուք յանի խելոքն էիք, դուք բան էիք ճոգում, բան էիք հասկանում, մենք էլ չէինք հասկանում։ Այդ բոլոր շտապողներին այդ հարցը տալիս եմ, ո՞ւր է Բագրատ Սրբազանը։ Մի տարի առաջ էր սկսել, այսօր ուշ է արդեն, մի տարի առաջ ժամանակն էր, յանի թե։ Ո՞ւր է։ Ուզում եք դուք էլ գնաք կողը նստեք, անմեղ մարդուն, Միքայել Աջապահյանին, Սրբազան, տարել նստեցրել են կողը, որ նույն նրա վրա հոդված կա, փաստեր կան Բագրատ Սրբազանի վրա։ Միքայել Սրբազանին էլ խառնում են այս գործի հետ, որ նրան էլ վարկաբեկեն։ Նա չի վարկաբեկվի։ Ջահել օրերից մի պատմություն հիշեցի, մի աղջիկ, մի ոչ այնքան հաջող կյանքով ապրող տղայի հետ է ընկերություն անի, հանցագործ տղայի հետ է ընկերություն անում։ Այս տղան ասում է, ինձնից վազն անցի էլի, իմ պատճառով քո անունը կվարկաբեկվի։ Այս աղջիկն ասում է, իմ անունը այնքան մաքուր է, թող մի քիչ էլ վարկաբեկվի։ Հրաժարվում է իր սիրուց, ասում է, այնքան մաքուր է իմ անունը, թող մի քիչ էլ վարկաբեկվի։ Հիմա Միքայել Աջապահյանի անունը այնքան մաքուր է, որ ինչքան էլ տանեք Բագրատ Սրբազանի հետ նույն կամերում դնեք, ինչքան էլ 17-ից, հունիսի 17-ից քրեական գործ հարուցեք, բայց հունիսի 25-ի, այսինքն մի շաբաթ հետո եղած տվյալներով հիմնավորեք, չեք կարողանալու նրա անունը վարկաբեկել։ Ինչքան էլ ձեր լանգ ու լվազներին, մեդիա աղբին, այն կոնֆորմիստ գյոթերին, խոսքս հոգու մասին է, Ինչքան էլ հիմա տելևիզորներով ցույց տաք, հարայ բուդույ, գիտեք ինչ ա եղել, հոկտեմբերի 27-ը կախվե, հարայ կանխվե, հարայ բուդույ, մեր երկրում այս ինչ պիտի տեղի ունենար։ Հոկտեմբերի 27-ի համար սրտացավ եք, բա բացահայտեիք, էս 7 տարի ա ձեր տերերն են իշխանություն, ձեր հովանավորներն են իշխանություն էս 7 տարի ա, բա թող բացահայտեին։ Դուք եք հոկտեմբերի 27-ից սարսափում, ձեր սկի վեջինա այ մարդ տակները չոր ըլնի, եմներդ էլ տեղը, այ ինտելիգենտ, էլ չկրկնեմ էդ բառը։ Դուք սկի հոկտեմբերի 27-ով մտահոգ սրտացավ եք, այ մթամ քաղաքացիական հանրություն։ 7 տարի է հոկտեմբերի 27-ից ինչ կա։ Ում լիազորությունների և պարտականությունների շրջանում է, շրջանակում է այդ հարցը պարզաբանելը։ Իհարկե վարչապետի, պետական ինստիտուտների։ Էս սենց։ Էնպես որ ովքեր շտապում են, ժողովուրդ ջան, վազն անցեք, գնալու եք Բագրատի կողքը նստեք։ Բագրատ Սրբազանի կողքը գնալու եք նստեք, շատ եք շտապում։ Ձեր չափ դմբոներ հաշվել եմ։ Ձեզնից ավել եմ հաշվել, 100 անգամ ավել եմ հաշվել։ Էնքան եմ հաշվել, որ էլ չասած։ Դիմում եմ բոլոր նրանց, ովքեր կարծում են, որ Դոգի ասած, Դոգի համակիրներն էին ի դեպ ինձ մեղադրում, Դոգի ասած, բոլորին պետք է մորթել, փրթել, բռնաբարել, հույսը դրած ժողովրդական արագ արձագանքման վրա, YouTube-ներում, լայվերում դիտումների քանակի վրա, սեփական անձի շուրջ, անձի հանդեպ եղած խարիզմայի վրա։ Այսինքն այդպիսի մարդիկ կան, որ պիտի փրթենք, թափենք, բռնաբարենք, հույսներն են, որ իրանք մեծ հանրային ընդունելություն ունեն։ Ոչ թե ամբողջ հանրության, այլ որոշակի շերտ, ռեալ, էական որոշակի շերտ իրանց համակրում են։ Ո՞ւր ա Դոգը, Վարդան Ղուկասյան։ Բռնաբարում էր, դատում էր, փրթում էր, ամուր ձեռք էր պետք։ Ո՞ւր ա։ Էդ եք ուզում։ Հասկանում եք, որ այդ մեթոդը չի աշխատելու։ Հենց Դոգի համակիրներին եմ ասում, եթե ձեր ընտրած տակտիկան ճիշտ ա, ո՞ւր ա ռեզուլտատը և ինչ ռեզուլտատի եք դուք հասել։ Բոլոր նրանց, ովքեր հեղափոխությամբ են ուզում իշխանություն վերցնել, ուզում են փողոցից գալ իշխանության, ուզում են ինչ ընտրություն, ինչ բան, փողոցից պիտի գանք, այդ բոլոր ձեզ եմ դիմում։ Արցախն ո՞ւր ա։ Փողոցից ա եկել իշխանության։ Արցախն ո՞ւր ա։ Կասեք չի կռվե, հանձնվել ա, էն էլ ոնց ա կռվե։ Հիմարաբար ա կռվե։ Մինչև վերջ ա կռվե։ Մինչև Շուշին հանձնելը կռվել ա։ Էս ա փողոցից իշխանությունը։ Ո՞ւր ա Արցախը։ Ո՞ւր ա խոստացված արդարադատությունը, փողոցից ա եկել։ Ո՞ւր ա բանակը, փողոցից ա եկել։ Փողոցով եք ուզում գաք իշխանության։ Դուք բան եք ջոգում, ես չեմ ջոգում։ Տղեկ, դուք չեք ջոգում, չեք հասկանում, չեք ջոգում, այ ընկեր։ Բոլոր նրանց, ովքեր կարծում են, որ իրենց ազնիվ հայրենասիրությունը բավարար է հայրենիքը փրկելու համար, բոլոր նրանց դիմում եմ։ Ո՞ւր են Գեորգիսյանը, Ազգալդյանը, Մոնթեն, Արցախյան առաջին և երկրորդ պատերազմի ազնվագույն հերոսները, հայրենիքի մեռած տղեքը, հայրենիքի համար զոհված տղեքը, ո՞ւր են հայրենասիրությամբ երկիր ես փրկելու։ Քիչ ա։ Հայրենասիրությունը միգուցե ռազմի դաշտում բավարար ա մոտիվացնելու համար, մոտիվացվելու համար, բայց նույնիսկ մարտ վարելու համար բավարար չի։ Միգուցե մեկը լինի հրաման տվող, խելացի, իմաստուն, խորամանկ, հեռատես հրամաններ տվող, հայրենասիրությունը բավարար լինի։ Բայց այդ հրաման տվողի համար հայրենասիրությունը բավարար չի։ Նա պիտի կրթություն ունենա, գիտելիք ունենա, ռազմագիտություն հասկանա, բնածին տաղանդ ունենա թշնամուն հասկանալու եւ թշնամուն խորամանկելու։ Ժողովուրդ, քիչ է հայրենասիրությունը։ Հույսները դրել եք ձեր հայրենասիրության վրա, հեսա եկել եք, ուզում ենք, չգիտեմ, գնում ենք երկիր փրկենք։ Չեք փրկելու, կործանելու եք։ Գցելու եք ոտներիդ։ Հայրենասիրությամբ շտանգա չեն բարձրացնում։ Հայրենասիրությամբ ելներ շտանգայի չեմպիոնները հերթ ու տեղ ու դադար չէին լինի, բայց այդքան հեշտ չի։ Հայրենասիրությամբ ելներ ֆուտբոլի աշխարհի չեմպիոն կլինեինք։ Չի, չկա մի 10 հոգի հայրենասեր չկա մեզանում։ 10 հոգի հայրենասեր այս երկրում չկա, ջահել տղա։ Կա, չէ՞։ Բա խի ֆուտբոլի աշխարհի չեմպիոն չենք, որովհետև հայրենասիրությամբ չի, դուխով չի։ Դա մի պուճուր մաս, խիստ անհրաժեշտ, բայց մի պուճուր մասն է անհրաժեշտի, նվազագույնի մի պուճուր առանձին դետալն է դա։ Բոլոր նրանց, ովքեր կարծում են, որ իրենց կյանքի փորձը բավարար է, իրենց կենսափորձը, իրենց տեսածը, աշխատածը բավարար է պետություն կառավարելու համար։ Հիմա այդ մարդկանց, ովքեր կարծում են, որ իրենց կենսափորձով իրանք կարան գան ու երկիրը այս վիճակից հանեն։ Ես իրանց եմ դիմում։ Ժողովուրդ, տղեկ, աղջիկներ, քանի քաղաքական գաղափարախոսություն գիտեք։ Հենց հիմա ինքներդ ձեզ հարց տվեք։ Քանի քաղաքական գաղափարախոսություն գիտեք։ Նույնիսկ հարցը տվել եմ, շատ անգամ եմ տվել։ Մարդը չի հասկացել ինչ եմ հարցնում։ Ասենք, ասել է ինչը, ասել է, ինչ ասենք, տոտալիտարիզմը ասե։ Քաղաքական գաղափարախոսություն չի, ռեժիմը։ Քանի քաղաքական գաղափարախոսություն գիտեք եւ քանի քաղաքական գաղափարախոսություն կարող եք անալիզի ենթարկել, վերլուծել, վերցնել, դնել, թույլ ու ուժեղ կողմերն ասել տվյալ գաղափարախոսության, ասենք կոմունիզմի, չգիտեմ, սոցիալիզմի, լիբերալիզմի, լիբերտարիանության, ֆաշիզմի, նացիզմի, նացիոնալիզմի եւ այլն, կոնսերվատիզմի, քանիսը կարաք վերցնեք, վերլուծեք։ Գիտեք ինչի եմ ես հարցը տալու։ Քաղաքական գաղափարախոսությունը նույնիսկ երկրի համար չէ, կուսակցություն կերտելու համար, կուսակցություն սարքելու համար մինիմում է։ Մինիմում։ Դուք, իմ ջահել ախպերներ եւ քույրեր, այդ մինիմումը կուսակցություն սարքելու համար չեք տիրապետում։ Դուք ուզում եք երկիր հիմնեք, երկիր զարգացնեք, երկիր առաջնորդեք, չի լինելու, այ ընկեր։ Մի ավելի մեծ փորձանք եք լինելու կամ համանման փորձանք եք լինելու, ոնց որ հիմիկվա գոյություն ունեցող վարչապետը։ Իսկ եթե մարդիկ կան, որոնք դեռ մտածում են, այ որ վարչապետը մի քիչ երևի հանուն սուվերենության, հանուն էս, մի օրինակ, ես վերջի օրինակներից ասեմ։ Ուրեմն ստատուս ա գրում, որ եկեք այլևս առանց հայհոյանքի խոսենք, պարականոն բան չխոսենք, միայն փաստահեն ստատուսներ գրենք, սենց բաներ ա խոսում։ Մտածում ես, արա, երևի շունը շնորհք ա առել, էլի, տենց ա կոչվում։ Ախալքալաքցին կասեր, շունը շնորհք ա առել։ Մտածում ես, դե երևի էլի մի բան կտսրել ա, միտքը պայծառացել ա։ Պարզվում ա ինչ։ Facebook-ը իր ստատուսը բլոկել ա եկեղեցու բողոքով եւ էլի քաղաքացիների բողոքով։ Facebook-ը ստատուս ա բլոկել, նկատողություն ա արել, որ ասենց ափր-ցփր ստատուս չի կարելի գրել։ Ու սա Facebook-ի ստատուսը, քանի որ Facebook-ը իր ստատուսը բլոկել ա, սա հել է սենց բաներ ա խոսում, ժողովրդին դա ներկայացնելով որպես քաղաքակրթական ինչ-որ քայլ։ Ահա տես, ինքը արդեն բարձր քաղաքակրթական դիրքերից ա սկսում հանդես գալ։ Դու մի ասա, քթին առել ա։ Ցուկերբերգի օֆիսը քթին տվել ա։ Ահա։ Կարա քթին ընես տակ, որ խելքի գա։ Ով կարա այդ բանը անի, այդ մարդու հանդեպ ինքը տեղը կբերի, շողուլի կգա, բայց էլի դա կմանիպուլացնի, ընենց կներկայացնի, իբր թե դա հանուն ինչ-որ վեհ բանի ա։ Այնինչ հիմքում ընդամենը մի հատ պարզ քթին առած վիճակ ա, որը մանիպուլացնելով, Ներկայացնում է իբրև եսիմ ինչ։ Նույնը Հայաստանի սուվերենության մասին ա խոս։ Սուվերենությունը Հայաստանի սուվերենության մասին մինչև իր խոսույթ կմտնել։ Ես եմ ներկայացրել։ Ես եմ ներկայացրել։ Ինչ հիմնական թեզեր որ ներկայացնում է, մինչև իր խոսալը, ես իմ ստատուսներում, իմ լայվերում դրա մասին խոսացել եմ։ Հետո ջոգել է շատ լայք ա հավաքում, վերջ է սկսել է տենց ապուշ-ապուշ դրա հետևից էթալ։ Կրկնել, այնքան որ լայք բերի։ Ոնց որ կրթվել է նորաձև է։ Հələ մի հատ նայեք, ինքը բանա, խորենացու բանա, ողբն են կարդում, կրթում են յանի։ Մի տեղ լսել եք դրանք Արիստոտելից խոսան, չգիտեմ, Ֆուկոյից խոսան, ինչ ասեմ, ումից ասեմ որ խոսան, չգիտեմ, Ռեյգանից խոսան, չգիտեմ, ումից ասեմ որ խոսան։ Ինչ որ մի հատ երկրի լուրջ պատմություն վերլուծեն, հեղափոխություն, հետհեղափոխական խնդիրներ, տնտեսությունից խոսան, լսել եք լուրջ է աշխարհի, այնպես մի բան խոսան, որ խոսվում է, ասենք, աշխարհի լավագույն համալսարաններում։ Մի տենց դաս լսել եք դրանց դասախոսություններում։ Գեղական ինչ որ կլուբի զրույց։ Խորենացու ողբը։ Այ կարդում ես ու վсё, դու արդեն փիս գրագետ ես։ Պիտի է իսկականից այդ գրագիտությունը, քաղաքական գրագիտությունը, այս լրիվ առանձին թեմա է, լրիվ անկախ նրանից դու գիտությունների թեկնածու ես, նույնիսկ դու կարող ես քաղաքագիտության ամբիոնի վարիչ ելնես, բայց անգրագետ մեռնում ես։ Հենց հիմա բերեք քաղաքագիտության ամբիոնի ուսանողներին, միջազգային հարաբերությունների ուսանողներին, բերեք մի հատ զրույց կազմակերպենք։ Մի ուշացրեք, որ գնաք պատրաստվեք։ Բերեք հենց հիմա մնացորդային գիտելիքով մի հատ զրույց անենք, մի հատ տեսեք ժողովուրդ, ինչ տեսակ կադրեր են, ինչ տեսակ քաղաքացիներ են արտադրում։ Այն մարդ մենք էլ ենք սովորել։ Մենք էլ ենք այդ հումանիտար առարկաներս, հասարակագիտական, անցել։ Վայ ելնի այդ սովորելը, վայ ելնի այդ թեմաներն ու այդ ծրագրերը ոնց որ ներկայացված են։ Բայց դրանք պետք են։ Հակառակ դեպքում իշխանության գալով դու, իմ սիրելի եղբայր կամ քույր, ինձ հետ միասին փորձանք կդառնաս այս երկրի գլխին, եթե այդ մինիմալ գրագիտությունը չունենաս։ Բոլոր նրանց դիմում եմ, ովքեր կարծում են, որ ոլորտային քաղաքականության լավ ծրագրեր մշակելով երկիրը կարելի է բարեկարգել։ Այսինքն մարդիկ կան, ասում են, այ ես գիտեմ տրանսպորտի հարցը ոնց պիտի լուծի։ Այն մեկն ասում է, ես գիտեմ առողջապահության հարցը ոնց պիտի լուծի։ Այն մեկն ասում է, ես շատ ուժեղ կրթական ծրագիր ունեմ։ Այն մեկն ասում է, գյուղատնտեսության հետ կապված լուրջ, չգիտեմ։ Այն մեկը ասում է, IT տեխնոլոգիաների հետ կապված մի հատ հանճարեղ միտք ունեմ։ Ես այդ բոլոր մարդկանց դիմում եմ։ Ժողովուրդ, ո՞ւր են ձեր ծրագրերը։ Կամ եթե դրանք թղթի վրա գրած են, գրապահարաններում բորբոսնում են, կամ եթե դրանք էլեկտրոնային են, ձեր նոթբուքերի ու պլանշետների մեջ անուշադրության մատնած մի կողմ ընկած են, ու ասեմ, դրանից առաջ չեն գալու։ Ձեր նոթբուքերից ու պլանշետներից այդ ծրագրերը, որքան էլ դրանք լավը լինեն, առաջ չեն գալու, դրանք կյանքի չեն կոչվելու։ Գիտեք ինչի՞։ Որովհետև նախ երկիրը հիմքից պիտի շիտակ լինի, նախ հասարակական կարգը պիտի այնպիսին լինի, որ խելացիներին, տաղանդավորներին ու նրանց տաղանդավոր ու հանճարեղ մտքերը պահանջված լինեն։ Գրապահարաններից ու նոթբուքներից իրական կյանք գան մրցակցելու այլ գաղափարների հետ ու դրանց մեջ լավագույնը կընտրվի որպես հարցի լուծում։ Այսինքն մինչև այդ ձեր խելոք մտքերը, թե ոնց կրթությունը բարենորոգենք, ճանապարհների տրանսպորտի հարցը ոնց լուծենք, մինչև այդ խելոք էշությունները դուրս կտաք, ձեզ նոր սահմանադրություն ա պետք։ Ո՞ւր ա ձեր նոր գրած սահմանադրությունը։ Այդ բոլոր ձեզ այդ հարցն եմ տալի։ Ո՞ւր ա ձեր նոր սահմանադրությունը։ Իսկ ձեզ պետք է այդ նոր սահմանադրությունը, որտեղ չի լինի ֆունկցիոնալ միապետություն, ինչպես հիմա է, որը ձեզ երաշխիք կլինի, որ խելոք գաղափարներն ու մտքերը կյանքի են կոչվելու։ Այսօրվա ցանկացած իշխանափոխություն անող, իշխանափոխության կոչ անող գալիս է նստի այս սահմանադրության վրա։ Թող քֆուր ուտի, թող երդում ուտի, խոստում տա, որ ինքը գալիս է սահմանադրություն փոխելու ու ասի, թե դեպի ուր ա փոխում էս սահմանադրությունը։ Որովհետև այս սահմանադրությունով ով եկավ նստավ, էլ վերջ, հանել չի լինի դրան։ Դրա դեմն առնել չի լինի։ Էս սահմանադրությամբ դա չի լինի։ Հետևաբար ոլորտային քաղաքականությանը վերաբերվող ձեր բոլոր ծրագրերը ընդամենը տհասության լիակատար դրսևորում են։ Դուք տհաս եք։ Եթե դուք չեք հասկանում, որ այս միապետական, ֆունկցիոնալ միապետական սահմանադրությամբ ձեր ծրագրերը կանալիզացիայի բաժին են դառնալու, որտեղ ոչ ոք դրանց մարդահաշիվ չի անելու, ոչ ոք դրանք չի ուզելու ուսումնասիրել, հրապարակներում դա չրանք չեն քննարկվելու եւ համանման ծրագրերի հետ մրցակցության չեն դրվելու, քանի որ դուք սա չեք հասկանում, դուք տհաս եք։ Նոր սահմանադրություն, ահա միակ ծրագիրը, միակ քաղաքական մեծ ծրագիրը, որ կարա մեր երկրում լինի։ Մեր երկրի արտաքին քաղաքականությունը որոշվում է դրսում։ Ես չգիտեմ, մենք եթե իշխանության գանք, կարողանալու ենք այդ մեծ բան փոխել, բայց քո ներքաղաքականը դու ես որոշում 100%։ Չհաշված Մակրոն, Մուկրոնների հայտարարությունը, որ Ֆրանսիան աջակցում է Հայաստանի ներքին գործերին։ Այսինքն, Բագրատ Սրբազանին բռնել են, լավ, Ֆրանսիան աջակցում է։ Բա այ էշի տղան, Մակրոնի մասին եմ ասում։ Մի հատ բռա այն մասին, որ այն մյուս Սրբազանին հավայի շառ են արել, բերել փակել են։ Այ էշի տղա։ Մակրոնն ա ձեր իդեալը։ Ու ցանկացած արևմտյան ուժ իր շահը ինչ թելադրեց, էդ ա անելու։ Չիմանաք ստե գալու են օրենք ու արդարություն պահեն։ Դա դուք պետք ա պահանջեք ստեղ օրենք ու արդարություն։ Արևմտյան պետությունները տերորիստի հետ Սիրիայում նոր իշխանության եկած ձեռք սեղմում են անում, բանակցություններ են վարում, քանի որ իրանց սրտով ա, բայց տերորիստ ա մարդը, նախկին տերորիստ, չգիտեմ դրա նախկինը լինում ա թե չէ։ Եվրոպական լիդերները տերորիզմի ջատագովի, տերոր արած մարդու, տերորիստի հետ ձեռք են սեղմում, այ մարդ։ Դուք հույս ունեք նրանք հետաքրքրվելու են Հայաստանում օրենքը, կարգը պահվում ա չէ, թե չէ, միայն թե իրանց ձեռնտու լինի։ Մնացածի հերն էլ անիծած։ Ամեն ինչի վրա էլ աչք կփակեն։ Կարող ա Սերժի ու Քոչարյանի օլոսք աչք չեն փակել տարիներ ու տասնամյակներ շարունակ։ Աչք են փակել։ Կարող ա գրանտներ չեն տվել Սերժին ու Քոչարյանին, տվել են։ Ինչ պետք ա, այն էլ արել են։ Նրանք ծալած ունենան Հայաստանի ժողովրդի բարեկեցությունը, Հայաստանում արդարության մթնոլորտը։ Կարևոր իրանց ուզածով լինի։ Այ դա Հայաստանում ապրող մարդ կա, ու էդի նորմալ է, հա։ Եթե դու քո երկրում արդարադատության մակարդակին չես հետևում, օրինապահության չես հետևում, չի պիտի դրսից ինչ-որ մեկը դրանով անհանգստանա։ Դրսից ինչ-որ մեկը իր շահերն ա սպասարկում։ Բոլոր նրանց, ովքեր կարծում են, որ արտագաղթելով կգտնեն իրենց երջանկությունը։ Այ բոլոր նրանց, ովքեր մտածում են, դե լավ, ստեղի հերն էլ անիծած, մենք կարտագաղթենք, կգտնենք մեր երջանկությունը։ Ես դիմում եմ արդեն արտագաղթած մարդկանց, վերջին մի քանի տարում արտագաղթած մարդկանց։ Հա, գտել եք։ Գտել եք ձեր երջանկությունը։ Սա օքեյ է արդեն։ Չորրորդ սորտի մարդ ապրել մի երկրում, երբ որ դու ստեղ էլիտա էիր, ասենք, մտավորական կամ կրթական կամ գիտական։ Ոնց ա, կայֆ ա տալի։ Բա որ գտել եք ձեր երջանկությունը, չեք անդադ էս հայկական տիրույթում, հայկական Facebook-ում, Facebook-ի հայկական, այսպես ասած, տարածքում արտահայտվում Հայաստանի քաղաքականությամբ, Հայաստանի խնդիր, բա ինչի, բա եթե երջանկությունը ձեր գտել եք, էս քրքրված, հալածված թեմաների մեջ ինչի եք մտնում։ Ինչի եք մտնում, հարգելի արտագաղթած եղբայրներ եւ քույրեր։ Բա դուք ստես փախել եք, գնացել եք, չգիտեմ ինչ, ոչ գլուխներդ պրծացրել եք, որ ազատվեք սրանից։ Եք նորից սրա մասին գրում, խոսում։ Ա փաստորեն էդի լուծում չի, չէ՞։ Իմ ասելիքը դա է, փաստորեն, ժողովուրդ ջան, դա լուծում չի։ Ուրեմն ձեր հարազատներին զանգեք ու ասեք, որ արտագաղթելը լուծում չի, ժողովուրդ։ Այդտեղ մի բան արեք, հարցերը լուծեք։ Այդ երկիրը երկիր սարքեք։ Դա ավելի հեշտ կլինի, ավելի թեթև կնստի ձեր վրա, քան թե արտագաղթել տարիներ շարունակ հացի հագնելու ու բնակարանի խնդիր լուծելը, էդ էլ վարձով։ Ասեք ձեր հարազատներին։ Բացի այն, որ ասում եք, «Ստե էսա լավ, էնա լավ, էնա լավ», բայց իրականությունը ասեք, էլի, դուք ձեր երջանկությունը գտել եք։ Ու ասեք ձեր հարազատներին, ովքեր դեռ էստեղ են, ասեք, որ արտագաղթի մեջ լուծում չկա։ Այնպես որ այն մարդիկ էլ, ում թվում ա, թե իրանք ստե ներքաղաքականի հերն էլ անիծած հիասթափվել են, սա կգնան ու կպրծնեն, կգնաք, բայց չեք պրծնի։ Էդ էլ տենց։ Բոլոր նրանց, ովքեր կարծում են, որ քաղաքականությունը պոռնկություն է և խուսափում են զբաղվել քաղաքականությամբ։ Հիմա ես իրանց հարց եմ տալի։ Ժողովուրդ, եթե քաղաքականությամբ պոռնիկներն են զբաղվում, դուք էլ տենց սրբերն եք կամ, չգիտեմ, ձեզ մաքուր եք պահում։ Հարց. եթե ձեզ պոռնիկներն են ղեկավարում, հարկում են ձեզ, ձեր համար հարկեր են որոշում պոռնիկները, օրենքներ են որոշում պոռնիկները, ընդհանրապես ձեր ազատությունները, իրավունքները սահմանափակում են պոռնիկները, բա դուք ո՞վ եք այդ դեպքում։ Ո՞վ եք դուք, եթե քաղաքականությամբ զբաղվում են պոռնիկները, իսկ դուք նրանց այսպես կոչված հպատակներն եք։ Դուք ո՞վ եք։ Դուք ընտե մաքուր եք։ Իսկ կարող է ձեզ չոլ մստել են, որ իրանք գնան զբաղվեն, դուք էլ ստեղ էշ-էշ առավոտից իրիկուն աշխատեք, բանեք, տանեք իրանց հարկեր տաք, չգիտեմ, իրանք իրանց ջեբերը լցեն, իրանց հարազատներին, իրանց տրենդ բանը, ասա տենդերները բանը տան, իրանց հարազատներին, իրանց գրանտները տան, արտաքին պարտքը մեծացնեն, քո երեխեքն էլ ճկռալով աշխատեն այդ արտաքին պարտքը սպասարկելու համար։ Հը։ Օքեյ ա։ Բոլոր նրանց, ովքեր ասում են, որ մինչև ընտրություններ 26 թվական Հայաստան չի լինի, շուտ արեք, հարայ բուդույ, մինչև ընտրություններ էլ Հայաստան չի լինի։ Հիմա ես ձեզ գաղտնիք պիտի բացեմ. Հայաստան չկա։ Եղավ։ Հայաստան արդեն չկա։ Ու իմ պայքարը Հայաստան ստեղծելու մասին է։ Հայկական ինքնությունը, հայկական քաղաքակրթությունը, հայկական հասարակարգը հիմնելու մասին է, պահպանելու մասին է։ Մեր օրերում այդ ամեն ինչի ակտուալությունը ապահովելու մասին է։ Ոչ թե, այ մարդ, սպասի, սովետականը չստացվեց, գնացինք ազգային ազատագրականին։ Ազգային ազատագրականը չստացվեց, հիմա էլ գնում ենք թուրքականին։ Թուրքականը չի ստացվի, կգնանք ռուսականին, ռուսականը չի ստացվի, գնանք պարսկականին։ Ու սենց, սրա մասին չեմ ես խոսում։ Ես խոսում եմ ակտուալ, գրագետ, հասարակական որոշված կարգի մասին, որը փաստաթղթի ձևով կարձանագրվի որպես սահմանադրություն, որին կհետևենք մի մարդու նման, որտեղ խախտողի ծնկները չագուջով ջարդ ու խուրդ կանենք այդ կարգը խախտելու համար։ Իսկ նրանք, ովքեր Նիկոլ, նախկիններ, նախկին ներկաներ, այս այլասերված մուտանտն էլ դատարանի առաջ կկանգնի և իր ժամանակով եղած օրենքներով ու կարգով պատասխան կտա։ Հավատացնում եմ ձեզ, նրանք թույլ են տվել այնպիսի հանցագործություններ, որոնք վաղեմության ժամկետ թերևս չեն ունենա։ Նրանք թույլ են տվել տենց բաներ, որ վաղեմության ժամկետը չի փրկի իրանց։ Որովհետև պետության գործը արդարադատություն իրականացնելն է։ իրավապահ գործունեություն ծավալելն է։ Պետության գործը մարդկանց կույս, ոչ կույս լինելը չի։ Դա ոչ ոքի գործը չի։ Պետության գործը այնպիսի իրավապահ համակարգ ստեղծելն է, որ դաշտը առողջ լինի, առողջ մարդիկ, այսինքն առողջ մտքերով մարդիկ, առողջ բարոյականությամբ մարդիկ իրանց լավ զգան։ Ուզում ես սոցիալական ինստիտուտը խելքի գա։ Այ ընկեր, ում վրա որ հանցանք գիտես, նրանց դաշտից մաքրի, տես մնացած իրան արդեն մաքուրները գլուխ կբարձրացնեն։ Բայց դու ի՞նչ ես անում։ Քո պարտքն էր մարտի 1 բացահայտել, հոկտեմբերի 27 բացահայտել, նախկինների հանցագործությունները տանել դատարան եւ նրանց պատասխանատվության ենթարկել։ Դու դա արել ես։ Ոչ, չես արել։ Վերջ։ Էլ ստից են կողմ խոսակցություն չկա։ Դու այլևս վավերական չես։ Դու հանցավոր անգործություն ես արել։ Դու քո առաջնային պարտականությունը չես արել։ Ես էլ չեմ ասում պատերազմ պարտվել, տարածքներ զիջել եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ։ Դրանք էլ չեմ ասում։ Այն մինիմումը, որ մենակ քեզնից էր կախված, Ալիևը դե կապ չունի։ Չես արել։ Ու էլի չես անում ու չես անելու։ Ինչու չես արել։ Որտեւ եթե դու դաշտը մաքրես, դաշտը կլցվի բարոյական, գաղափարական, աշխուժ, եռանդուն թարմ ուժերով, որոնք քեզ ասենց փչեն կթռնես։ Որպեսզի ուրեմն չթռնես, որպեսզի այդ առողջ ուժերը առաջ չգան, նրանց դեմ բլոկելու համար երկրի ապագան, երկրի քաղաքական կենսունակությունը արգելափակելով, քո աթոռն ես պահում, դաշտում թողնելով Սերժին, Քոչարյանին, Կարեն Կարապետյանին, Ծառուկյանին, Արամ Սարգսյանին ու տենց էլի մարդիկ։ Դա առաջի գիծն է, որ ուզում ես գնաս դեպի Նիկոլ, Նիկոլին քննադատես եւ Նիկոլին հաղթես քաղաքական պայքարում։ Դեմդ այդ շերտն է սկզբում, այ այդ բարիկադն է։ Հետո նոր այդ գիծը պետք է հաղթահարես, որ հասնես բուն Նիկոլին, բայց այդ գիծը Նիկոլը նենց պարարտ է ներկա դրե, այնքան ապահովել է այդ շերտը, թե ֆինանսական միջոցներով, թե չգիտեմ, այլ լծակներով, այնքան ապահով է, որ դու չես հասնելու իրան։ Հետևաբար, առաջի ամենակարևոր հետևությունը, որ դեբիլները չէ, կրթված մարդիկ, կամ մարդիկ, ովքեր այդքան էլ կրթված չեն, բայց ուզում են, որ իրանց երեխեն կրթված լինի, էս էլ հատուկ մարդկանց տիպ է։ Մարդը կարա այդքան էլ կրթված չլինի, բայց ուզենա, որ երեխեն, իր թոռը կրթված լինի։ Խոսքը բարձրագույն կրթության մասին չի, լիքը դիպլոմավոր ավանակ կա։ Խոսքը ինքնակրթության, այդ թվում ակադեմիական կրթության, կյանքի կողմից կրթության, չգիտեմ, ծնողների կողմից դաստիարակություն կրթության, կրթված մարդկանց մասին է։ Մարդիկ էլ կան կրթված չեն, բայց հասկանում են, որ իրենց երեխեն պետք չի, որ տենց լինի։ Այդ մարդկանց համար եմ ասում, ժողովուրդ, փագա, նախկին ներկա մի բլոկ են, մի բլոկ, իրար միս ուտելով, նրանք ընդամենը մի բլոկ են, կանխում են Հայաստանում առողջ քաղաքական ուժերի առաջ գալը։ Ես մի օրինակ բերեմ իր հանրային իշխանության մասին, սոցիալական իշխանության մասին, Պիտեր Տուրչին։ Պիտեր Տուրչինի ձևակերպումն է, Պիտեր Տուրչինը հղում է անում բանին, սոցիոլոգներին, բայց իրականում էսի ավելի շատ իրա ձևակերպումն է, իրա դասակարգումն է, ասում է հանրային սոցիալական իշխանությունը 4 հիմնական դրսևորում ունի, բաժին ունի։ Ուժային էլիտաներ, քաղաքական էլիտաներ, ֆինանսական էլիտաներ եւ գաղափարական էլիտաներ։ Հիմա դիմում եմ էլի բոլոր նրանց, ովքեր ուզում են իշխանություն վերցնեն։ Ընկեր, մի հատ արի տենանք, ուժային էլիտաները քոնն են, մերն են, չէ։ Նիկոլի տակ կզած են ուժային էլիտաները։ Նախկին ուժային էլիտաներն էլ պարզվում է այդքան էլ էլիտա չէին։ Դեպրեսիայի մեջ կամ դատական գործերով ամեն մեկը մի կողմ նստած է։ Ուրեմն հանրային իշխանության այդ բլոկը մերը չի։ Քաղաքական իշխանությունը, ադմինիստրատիվ իշխանությունը ում է պատկանում։ Նիկոլենց ու Սերժենց ու Քոչարյանեն։ չգիտեմ, իրանցն է։ Նույնիսկ մարզ-մարզ, ասենք Ծառուկյանինն է եւ այլն։ Քաղաքական ադմինիստրատիվ բլոկը իտո իրանց ձեռն է։ Լավ, էդ էլ մերը չի։ Ֆինանսական իշխանությունը, տնտեսական իշխանությունը, այսինքն այդքան փող ունենք, որ մարդկանց փողով մեր ուզածը համոզենք։ Ոչ թե կոռուպցիայի մասին է խոսքը, ընտրակաշառքի մասին, դրա մասին չի։ Մարդուն որ շատ ես փող տալ, ինքը արդեն քո ասածով ավելի հոժարակամ է, քո կարծիքով առաջնորդվում։ Ես չեմ ասում, Պիտեր Տուրչինն է ասում։ Ոչ, ֆինանսական էլի նախկինների ձեռքն է ու ներկա նիկոլականների ձեռքն է։ Ու սրանք նոր-նոր վերաբաշխում են անում կապիտալի իրար մեջ ֆինանսական իշխանությունը բաշխելով։ Էդ էլ մեր ձեռը չի։ Ի՞նչն է մեր ձեռը։ Մեր ձեռը միայն գաղափարական իշխանությունն է։ Մենք կարող ենք գաղափարներ ներկայացնենք, մարդիկ դա հավանում են, ընդունում են, ոչ ավել, ոչ պակաս։ Հիմա հարց. ո՞նց ենք եթում հեղափոխություն անելու։ Օ խելոքներ։ Իշխանության 4 հիմնական դրսևորումից մեկն է քո ձեռը, երեքը քո մրցակցի ձեռն է։ Ո՞նց ես դու հեղափոխություն անում։ Եկանք հասանք, որ միակ ձևը ընտրություններն են, ամենաանշառ ձևը ընտրություններն են։ Եկանք հասանք։ Այդ թո ընտրությունը կեղծի, այն ժամանակ մարդկանց հանի փողոց։ Հələ թո փորձի կեղծի։ Բայց հիմա ո՞ւր ես մարդկանց հանում փողոց։ Ո՞ւր ես հանում փողոց։ Կարեն Կարապետյանն էր ֆինանսական իշխանություն, բլոկում է։ Նա ի՞նչ է անում։ Ֆինանսական մրցակիցների դեմ է պայքարում, ֆինանսական իշխանության սեկտորում։ Ուժայիններին արդեն բլոկել է վաղուց։ Քաղաքական ախոյաններին, այսենց, նրանք հիմնականում այսպես հարց չէին լուծում, եւ հարց է լուծում Միքայել Աջապահյանը, որը էլի գաղափարական իշխանության բլոկն է, իր խոսքով, իր գաղափարներով մարդկանց կարա առաջնորդի։ Ինչ անում, բանտարկում է։ Վաղը տեսավ, մենք կարողանում ենք գաղափարական իշխանություն ներկայացնել մեզանից այն աստիճան, որ կարանք սպառնալիք դառնանք իր քաղաքական իշխանությանը, մեզ էլ է բանտարկելու, ձերբակալ, մի պատճառ կգտնի։ Հասկանում եք։ Դու ո՞ւր ես գնում հեղափոխության, տո խելոք։ Եթե այս ասածներս ինչ-որ մեկի սրտին կպան, ակտիվ գործիչներից, իմ անձնական էջին նամակով կապի դուս եկեք։ Ընտրություններն այլընտրանք չունեն, կլինեն արտահերթ թե հերթական, դա միակ այն շրջանն է, որ մենք շանս ունենք այս պայքարում։ Սկզբի համար այսքանը։ Մանրամասները այդ պայքարի շուրջ էլի լիքը կան։ Տղեկ ջան, եթե ձեր պատվից, հպարտությունից բարձր է ինձ գրելը, զանգելը, ուրեմն հարց չկա, լռվեք այդ մակարդակում, որում կաք։ Բայց միակ ձևը, էլի եմ ասում, ընտրություններն է, ընտրությունների օրոք, ու այսքան սաղ հաշվի առնելով այդ ընտրություններին գնալն է։ Ունդ էլի լիքը մանրամասներ, որոնք գաղտնի բան չեն, ժամանակը կգա հերթով կհրապարակեմ։ Կապի դուս եկեք։ Ճանաչեք, որ Մանասյան Հայկը աղբեր всё-таки մի բան, մի բան, մի ոտ ավել գիտի էլի, մի ոտ ավել է հասկանում, մի քայլ ավելի հեռուն է, մի քայլ ընդամենը ավելի հեռուն է մտածում։ Ով էլ ինձ մոտիկից գիտի, հաստատ գիտի, որ ոչ մեկական եմ, հաստատ գիտի։ Իմ վարչապետի թեկնածուն ես եմ։ Էն էլ ինչի համար, որ այդ սահմանադրությունը փոխի, փոխի նոր ընտրություններ հայտարարի։ Մի քանի ամսում սահմանադրությունը փոխի, նոր ընտրություններ հայտարարի։ Ուրիշ ոչ ոքի չեմ վստահում, որ այդ գործը կանի, որ ձեռը իշխանություն կլինի ու դրանից չի հուզվի, չի դառնա ոնց որ մնացածը։ Մի բան էլ պատմեմ, թե շատ խոսացինք, ինչքան ժամանակ է, մի շատ։ Այսօր առավոտս այս զրույցով ուզում եմ ամփոփեմ։ Այսօր առավոտը զարթնեցի, ասի այսօր ինչ անենք, ասի երեխեքին կնոջս դիմեցի, ասի եկեք գնանք այսօր եկեղեցի։ Բա որ եկեղեցի գնանք, ասի գնանք Սուրբ Կարապետ։ Ես Վեդիից եմ, մեր մոտ Կարախաչ ենք ասում, լանջանիստ, չէ, Լուսաշող, Լուսաշողի մոտակայքում է Սուրբ Կարապետ եկեղեցին։ Ասի գնանք Սուրբ Կարապետ եկեղեցին։ ChatGPT-ով գրեցի բանը, այսօր ժամերգություն բան կա, ChatGPT-ն ասեց սարերի մեջ ոնց որ տենց մոռացված եկեղեցի է, դժվար տենց մի բան լինի։ Լավ, ասեց, եկեք հավաքվենք։ Տենց ընտանիքով հավաքվեցինք։ Լցվեցինք ավտոն, գնացինք Սուրբ Կարապետ եկեղեցի։ Ու ճամփին մտածում եմ էլի, լավ, ասում եմ, այնուամենայնիվ ճիշտ ենք անում։ Հորեղբայրս ասում էր գնանք Խոր Վիրապ, ես ասացի չէ, Սուրբ Կարապետ գնանք։ Մի խոսքով, հասնում ենք Սուրբ Կարապետ, վերանորոգման աշխատանքներ են, տրաֆարետները դրած է, փակ է, որ այստեղ չի կարելի, մարդ մուտք չի կարելի։ Մոմ եք ուզում վառեք, այնտեղ խաչքարեր կան, մոտեցեք խաչքարի մոտ վառեք, բայց եկեղեցու տարածք վերանորոգման տակ այ մարդ։ Խաչը հանած է եկեղեցու վրայից։ Գմբեթը վերևից sense մի հատված չկա։ Վերանորոգում են անում, կողքի շինությունը բան։ Ասում լավ, այսօր հանգստյան օրը, այսօր էլ են աշխատում։ Ասում է դե հեռվից կարող եք նայել, բայց մի մոտեցեք։ Այդ եկա այդ նշանի անցա, խախտեցի այդ նշանը, որ գրած է մարդ չմտնի, ես մտա։ Հա, ու իմ նαφարին էլ հետս մտցրի, ասի մտանք։ Հիմա լսեք։ Երկու հոգի են աշխատում արեստավոր, բարև ձեզ, բարև ձեզ, ասի ես խո ձեզ չեմ խանգարում ստեղ, ասես չէ։ Ասես այստեղ հեռվով կանցնենք, էլի, հիմա շինարարություն, սա քաղաքը շինարարություն է, խո քաղաքը չեն բան արել, տարհանե, էվակուացիա։ Շինարարություն իր հերթին է գնում, որոշակի հեռավորությամբ էլ մարդիկ գնում գալիս։ Ասեցի, այստեղ խո չեն խանգարում, բա չէ։ Ասեց, նույնիսկ այն կողմի վրա աշխատանք չենք անում, եթե տեսեք դուռը բաց է եկեղեցու, կարող եք մտնել։ Դե եկեղեցու կողքերը նայեցին, բան, ման հենց բուն եկեղեցու վրա այդ պահին աշխատանք չկա, կցակառույցի վրա երկու հոգով գործ են անում։ Գնացի, տեսա դուռը բաց։ Եկա ժողովրդին ասի, եկեք մտնենք։ Մտանք եկեղեցի, մոմերը վառեցինք։ Մարդ չկա եկեղեցու, մենակ մենք ենք։ Մեկին էլի մարդիկ եկան։ Մի տղա է իմ տարիքին մոտավորապես, իր 3 երեխաների հետ, երևի թե երեխաներն էին, երկու տղա, մի աղջիկ։ 10-11 տարեկան երեխաներ մոտավորապես։ Եկավ սենց ջինսով, մայկով, եկավ այսպես կանգնեց խորանի առաջ, թեքվեց մեզ, բա, որ ժամերգություն անենք, հո չեք նեղանա։ Ասինք, չէ, իհարկե։ Ձեզ չենք խանգարի, ասինք, չէ։ Ու սկսեց ժամերգություն անել այս տղան։ Ջինսով բանով ժողովուրդ երգում է, աղոթում է, մի ինչ աուրա, ինչ հոգեկան մթնոլորտ։ Որ ասում եմ, էս երևի եկեղեցական է, որոշել են այս օրերին, որ այդ սարում էլ չէ, պիտի ժամերգություն լինի, կիրակի օրով, պիտի ժամերգություն լինի։ Ինչ որ երևի թե տենց մի բան է, չգիտեմ, չեմ հասկանում։ Ինքը այդ մորուքով է մի թեթև սենց, շատ թույլ մորուքով է, կարճ կոնկրետ կտրած սենց մազերը։ Չեմ հասկանում։ Երևի մի 20 րոպե ավել տևեց, 15-20 րոպե կամ ավել։ Երեխաներն էլ հետն են երգում, այդ ժամերգության իր երեխաներն էլ են մասնակցում։ Ոնց որ եկեղեցական ժամերգություն, բայց ջինսով։ Հետո այս տղան այն վերջի հատվածները արդեն ծնկի եկավ, ծնկի եկած է, բայց ես չեմ հիշում, էլի ծնկի եկած, ախր տերտերները ոնց որ ծնկի չեն գալի։ Ծնկի եկած է։ Հետո իր երեխաներն են իր հետ ծնկի իջնում, բան։ Ավարտեց, մի խոսքով դա մի խիստ հոգևոր, մի խիստ, մի արարողություն եղավ, որպեսին, նու երևի այդպեսին ես եկեղեցում չէի տեսել։ Ահա, այդ աստիճան ինձ համար ազդեցիկ էր։ Ու այդ ընթացքում էլի մարդիկ են մտնում եկեղեցի, այդ ռեմոնտի տակ կանգնած, խաչը հանած եկեղեցի, մարդիկ են մտնում։ Ու այս տղան երգում է, աղոթում է։ Ու երբ ավարտվեց, մի խոսքով ուզում էր դուրս գար, մեկ էլ մի մարդ մոտեցավ աղը ձեռքին, բա, Տեր հայր, մատաղի եմ, մատաղի համար էս աղը բերել եմ, ասեց, ես Տեր հայր չեմ։ Ասեց, ոնց Տեր հայր չես։ Ասեց, ես Տեր հայր չեմ։ Մարդ էր։ Հավատացյալ քրիստոնյա մարդ։ Տեր հայր չէր։ Ասեց, բա ես ուզում էի աղս ում օրհնել տամ։ Ասեց, ես չգիտեմ աղը ոնց են օրհնում, բայց մենք որպես քրիստոնյա սնունդը օրհնությամբ ենք ընդունում։ Ես կարամ ասեմ, ինչ կարգով ենք սնունդի օրհնությունը բանը, ինչպես է դա տեղի ունենում, ու մի կարճ, շատ կարճ աղոթք արեց, սննդի օրհնության աղոթք արեց, երեխեքը էլի սենց կողքը հավաքված, մի թեթև էսպես աղոթք արին այդ աղի վրա ու գնացին։ Էս մարդը սենց աղը բռնե կանգնել, ասում է, ես ստեղ եմ կնքվել էս եկեղեցում, իմ անունը ստեղ եմ դրել, այդ գյուղից է։ Ասինք, դե լավ, սրանից էն կողմ էլ ինչ պիտի լինի, որ դու այդ աղը օրհնված համարես, մաղդ աղդ ընդունելի լինի։ Ու էս մարդը գնաց։ Էս մատաղի աղը բերած մարդն էլ դուրս եկավ, մենք էլ դուրս եկանք։ Ու ահա փակ եկեղեցում վերանորոգման տակ կանգնած տեղի ունեց այդ սարերում կորած, ինչպես ժամանակին խոսացրել էր Գարեգինը, այդ եկեղեցում ժամերգություն տեղի ունեցավ։ Ու այս առավոտվանից վեր եմ կացել, չգիտեմ, գնամ, չգնամ, սենց, այդ սաղ մի այս շարանը սենց այս դեպքերի իրադարձությունների կապում եմ իրար հետ ու գալիս եմ, գիտեք, այն հետևության, որ սա կարելի է հրաշքի վերագրել, որ եթե դու սրտանց գնում ես, դու դեպի Աստված շարժ ես անում, քայլ ես անում, այն Աբրահամին ոնց է, որ գնում է զոհ մատուցի, հա, ասում է, այնտեղ զոհդ էլ այնտեղ կլինի, կարծեմ Աբրահամինն է, զոհդ էլ այնտեղ է, ասում, արխային գնա։ Մեր դեպքում գնում էինք, չգիտեինք, փակ էր, մտանք ներս ու ոնց որ սախ տվեց։ Սա կարելի էր սենց վերագրել, բայց ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Սա մարդու կամք էր։ Սա դեպի եկեղեցի գնալու մարդու կամքն էր ու մեկ ուրիշի կամքը, ով թեև այդտեղ քահանա չկար, տեր հայր չկար, բայց ինքը կամք ուներ ժամերգություն անելու։ Ու իրան մեկ էր ընդ խաչ կա այդ եկեղեցու վրա, թե չկա։ Իրան մեկ էր ընդ տերտեր կա, թե չկա։ Ինքը իր ժամերգությունը որպես քրիստոնյա արեց ու դուրս եկավ։ Սա մարդու կամք էր։ Ընդամենը կամք, մարդը դա ուզում էր աներ ու դա արեց։ Ես ուզում էի գնալ եկեղեցի ու գնացի։ Ես ուզում էի մտնել եկեղեցի ու ես մտա։ Ես ուզում էի իմ ընտանիքը մտնի ու իմ ընտանիքը մտավ։ Դա մարդու կամք էր։ Ու ես ամփոփիչ ուզում եմ դրանով դիմեմ ձեզ։ Ժողովուրդ, անկախ նրան մեր սրբազանները կլինեն դատապարտված, բանտարկված, մեր եկեղեցին կլինի այլանդակված, չգիտեմ, թե իշխանությունների կողմից, թե եկեղեցական գործիչների կողմից, ոչինչ էական չի։ Դու կամք ունես երկիր ունենալու, հավատ ունենալու, ինքնություն ունենալու կամք ունես, ահա թե ինչ է որոշելու մեր գոյությունն ու մեր ապագան։ Այսքան բան։ Կներեք, այս կեսգիշերն անց ձեզ անհանգստացնելու համար, շնորհակալ եմ ուշադրության համար։ Բարի գիշեր ձեզ, միշտ նոր հանդիպում։ Թեմայի մեջ եմ, ուշադիր հետևում եմ, ոչինչ, գրեթե ոչինչ աչքիցս չի վրիպում։ Կարող եմ սխալվել, բայց չեմ ստի, ոնց որ Սևակն է ասել։ Կամ սիրել եմ, կամ ատել եմ, բայց չեմ ստել։ Ովքեր էլ ինձ կասեն, դու ժամանակին Նիկոլին համար սենց ես ասել, ես բոլորի համար ճիշտ խոդերում, ճիշտ քայլերում ասել եմ, ճիշտ են ասում։ Սուտն ու սխալն էլ ասել եմ բոլորի համար, որովհետև ես այդ բոլորից վերև կանգնած մեկն եմ։ Հարգելի հպատակ ժողովուրդ, նրանք, ովքեր հպատակ են, եթե ձեզ համար Սերժով, Քոչով, Նիկոլով պրծնում է, ես դրանցից վերև եմ։ Ու որպես դրանցից վերև միշտ ասել եմ, թե իմ կարծիքով, իմ դիրքից ով է ճիշտ, ով է մանիպուլացնում, ով է սուտ ասում, ով է պղծում, ով է օրհնում, ով է սրբագործում։ Միշտ այդպես էլ ասել եմ ու էլի այդպես է մնալու, ոչինչ չի փոխվելու։ Կամք ունենք մենք այդ կամքը երկիր ունենալու, ազատ ապրելու, իշխանություն լինելու ունենք, ուրեմն առաջ։ Թերևս այսքանը։ Շնորհակալություն կրկին անգամ, կներեք կրկին անգամ այս ու ժամին ձեզ անհանգստացնելու համար։ Բարի գիշեր ձեզ, ամենալավ բաները։ Բարի գիշեր ձեզ։ Աստված մեր հետ։